Քերծվածքակայուն, ջրադիմացկուն եւ հարվածակայուն լամինատների նշված տեսականին ձեռք բերեք Իդեալ համակարգի խանութ սրահներից 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 2450 դրամից։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան, Ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի հարգելի նախագահ, հանձնաժողովի հարգելի անդամներ, հարգելի լրագրողներ։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի համաձայն ձեզ եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության դատախազության 2024 թվականի գործունեության մասին հաղորդումը, որը 2025 թվականի մարտի 31-ին ուղարկվել է Ազգային ժողով եւ այդ ժամանակվանից ի վեր հրապարակված է նաեւ դատախազության պաշտոնական կայքում։ Հաղորդումը ի թիվս մի շարք ուղղությունների ներառում է պետական եւ համայնքային շահերի պաշտպանության, ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման ոլորտներում կատարված աշխատանքը, ուսումնասիրությունները, դատարան ներկայացված հայցերը, պետությանն ու համայնքներին վերադարձված գույքերն ու դրամական միջոցները, հանցավորության եւ կոռուպցիայի դեմ պայքարը, քրեական վարույթի նկատմամբ հսկողությունից ու դատարանում մեղադրանքի պաշտպանությունից մինչեւ պատիժների եւ հարկադրանքի միջոցների կատարման նկատմամբ հսկողություն, զինվորական ծառայության հետ կապված հանցագործությունների կանխում, բացահայտում ու պատժում, ինչպես նաեւ զինված ուժերի նյութական ապահովության նկատմամբ ոտնձգությունները բացահայտելուն ուղղված պետական շահերի պաշտպանության հարցադրումներով ուսումնասիրություններն ու պատճառված վնասի վերականգնումը։ Հարգելի գործընկերներ, 2024 թվականի ընթացքում համաձայն ներքին գործերի նախարարության ոստիկանության ինֆորմացիոն կենտրոնի տվյալների Հայաստանի Հանրապետությունում արձանագրվել է հանցագործության դեպքերի 1.1%-ով նվազում եւ բացահայտման ցուցանիշի 3.4%-ով աճ։ 2024 թվականին Հայաստանի Հանրապետությունում արձանագրվել է հանցագործության 40,232 դեպք, հիշեցնեմ 2023 թվականին 40,666 դեպք էր, որոնցից 18,397-ը, հիշեցնեմ 23 թվականին 20,231-ն էր, կատարվել էր Երևանում։ 2023 թվականի համեմատությամբ հանցագործության դեպքերը նվազել են 434-ով կամ, ինչպես արդեն նշեցի, 1.1%-ով։ 2024 թվականին նվազել են միջին ծանրության եւ ծանր հանցագործությունների դեպքերը։ Մասնավորապես միջին ծանրության հանցագործությունների դեպքերը նվազել են 595-ով կամ 4.6%-ով։ Հիշեցնեմ, 2023 թվականին արձանագրվել էր 12,848 դեպք, 2024 թվականին 12,253 դեպք։ Ծանր հանցագործությունների դեպքերը նվազել են 598-ով կամ 9.8%-ով։ Հիշեցնեմ, 23 թվականին 6116 դեպք էր, 2024 թվականին 5518։ Իսկ առանձնապես ծանր հանցագործությունների դեպքերն աճել են 422-ով կամ 25.1%-ով։ 2023 թվականին 1678 դեպք, 2024 թվականին 2100-ը։ 2024 թվականին 7.6%-ով աճել են դիտավորությամբ առողջությանը վնաս պատճառելու, 89.5%-ով մարդկանց թրաֆիկինգի հանցագործությունները, 11.9%-ով սեռական անձեռնմխելիության դեմ ուղղված հանցագործությունները, 111.4%-ով թմրամիջոցների մաքսանենգությունները, 9.9%-ով խարդախությունները, 25.1%-ով համակարգչային տեխնիկայի միջոցով հափշտակությունները։ 2024 թվականի ընթացքում արձանագրվել է մարդու դեմ ուղղված հանցագործությունների 7353 դեպք, 2023 թվականին 7138, աճը կազմում է 3%։ Մարդու դեմ ուղղված հանցագործությունների 7353 դեպքից 3007-ը կամ 40.9%-ը արձանագրվել է Երևան քաղաքում, 4346-ը կամ 59.1%-ը մարզերում։ 2024 թվականին արձանագրվել է սպանության դեպքերի աճ 8-ով կամ 14.5%-ով, հիշեցնեմ 23 թվականին 55 դեպք էր, 24 թվականին 63 դեպք։ Երևան քաղաքում, սակայն, սպանության դեպքերը նվազել են 7-ով կամ 32%-ով։ Սպանության փորձի դեպքերը 23 թվականի համեմատ նվազել են 4-ով կամ 6.2%-ով, 23 թվականին 65 դեպք ունեինք, 24 թվականին 61-ը։ Սպանության նախապատրաստության դեպքերը նվազել են 2-ով, 23 թվականին 4 դեպք էր, 24 թվականին 2-ը։ 24 թվականի ընթացքում 23-ի համեմատությամբ Հայաստանի Հանրապետությունում արձանագրվել է սեփականության դեմ ուղղված հանցագործությունների 149 դեպքով կամ 1.3%-ով նվազում։ 23 թվականին 11,420 դեպք, 24 թվականին 11,271-ը։ Իսկ Երևան քաղաքում դեպքերը նվազել են 298-ով կամ 4.3%-ով։ 2023 թվականին Երևանում արձանագրվել էր 6987 682 դեպք, 24 թվականին 6684-ը։ 24 թվականին նվազում է արձանագրվել ավազակության 7-ով կամ 9.2%-ով, կողոպուտի 22-ով կամ 14.9%-ով, գողության 478-ով կամ 7%-ով, բնակարանային գողությունների 9-ով կամ 1%-ով, վստահված գույքի հափշտակության 58 կամ 14.1% դեպքերով։ 2024 թվականին թմրամիջոցների, հոգեմետ, հոգեներգործուն նյութերի և դրանց պրեկուրսորների ապօրինի շրջանառության հետ կապված հանցագործությունների արձանագրված դեպքերի թիվը 3639 է։ 23 թվականին դեպքերը ավելի շատ էին՝ 5070-ը։ Թմրամիջոցների ապօրինի շրջանառության արձանագրված դեպքերի թիվը նվազել է 1431-ով կամ 28.2%-ով։ Ընդ որում, իրացնելու նպատակով թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեպքերը կազմել են 1910, որը 2023 թվականին արձանագրված 2802 դեպքի համեմատ հանդիսանում է 892-ով կամ 31.8%-ով նվազում։ 24 թվականին 23-ի համեմատությամբ արձանագրվել է պետական իշխանության, ծառայության և կառավարման կարգի դեմ ուղղված հանցագործությունների 168 դեպքով կամ 3.6%-ով նվազում։ 23 թվականին 4704 դեպք, 24 թվականին 4536-ը։ 24 թվականին ավարտվել է 38058 քրեական վարույթ։ 23 թվականին 33396 ավարտ է ունեցել նախաքննությունը։ 11801-ը, 13179 անձի վերաբերյալ մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատարան։ 23 թվականին 8393-ը, 10115 անձի վերաբերյալ ուղարկված են եղել դատարան։ 24 թվականին ավարտվել է 4662-ով կամ 14%-ով ավելի քրեական վարույթ, քան 23 թվականին, որոնցից մեղադրական եզրակացությամբ դատարան է հանձնվել 3408-ը, այստեղ խնդրեմ ձեր ուշադրությունը, կամ 40.6%-ով ավելի քրեական վարույթ։ Կարճվել է 1264-ով կամ 5.1%-ով ավելի քրեական վարույթ։ 2024 թվականի ընթացքում ավարտված քրեական վարույթների 42.1%-ը քննվել է մինչև 2 ամիս, 21.5%-ը մինչև 4 ամիս, 15%-ը մինչև 6 ամիս, 11.9%-ը մինչև 1 տարի և 9.5%-ը 1 տարուց ավելի ժամկետներով։ Սրանք ավարտված քրեական վարույթների նախաքննական ժամկետներն էին։ 2024 թվականին, ինչպես ընթացիկ, այնպես էլ ավարտված քրեական վարույթներով վերականգնվել է պետությանը և համայնքին պատճառված շուրջ 107 միլիոն 389 հազար ԱՄՆ դոլարին համարժեք 42 միլիարդ դրամի վնաս։ Հիշեցնեմ, 23 թվականին վնասը 34 միլիարդ 300 միլիոն դրամ էր։ Նախաքննական մարմինների կողմից քննված քրեական վարույթներով 2024 թվականի ընթացքում արգելանք է դրվել 2 միլիարդ 658 միլիոն 771 հազար դրամ արժողությամբ գույքի և դրամական միջոցների վրա։ Ձեր ուշադրությունն եմ հրավիրում, որ խոսքը 2024 թվականին կատարված արգելադրումների մասին է։ Եթե ձեզ ընդհանուր թիվը կհետաքրքրի, հարց ու պատասխանի ընթացքում կարող ենք անդրադառնալ։ 2024 թվականին դատարաններում քննվել և ավարտվել է 9830 քրեական գործ, 10691 անձի վերաբերյալ։ 2023 թվականին 5080 գործ, 5485 անձի վերաբերյալ։ 2022 թվականին 3208 գործ, 3690 անձի վերաբերյալ։ Սրանք դատական ավարտներն էին։ Այսպիսով, 2024 թվականի ընթացքում դատարաններում քննվել և ավարտվել է 4750-ով կամ 93.5%-ով ավելի գործ, քան 2023 թվականին։ Արդարացման դատավճիռներ են կայացվել դատարանում ավարտված գործերի 1.8%-ով։ 2024 թվականին դատարաններում քննված քրեական գործերով հանցագործությամբ պատճառված ընդհանուր վնասը կազմել է 6 միլիարդ 875 միլիոն 164 հազար դրամ, 23 թվականին 663 միլիոն 495 հազար դրամ։ Դատական քննությամբ ավարտված գործերով վերականգնվել է 210 միլիոն 481 հազար դրամ, 2023 թվականին 173 միլիոն 385 հազար դրամ։ 2024 թվականի ընթացքում զինված ուժերի և այլ զորքերի զորամասերում արձանագրվել է 2093 դեպք։ Նվազում է արձանագրվել 265 դեպքով կամ 11.2%-ով։ Հիշեցնեմ, որ 2023 թվականին արձանագրվել էր 2358 դեպք։ Արձանագրված դեպքերից 762-ը կամ 36.4%-ը եղել են պատահարներ։ 1331-ը կամ 63.6%-ը հանցագործություններ, որոնցից 715-ը կամ 53.7%-ը զինվորական, 616-ը կամ 46.3%-ը այլ հանցագործություններ։ 2024 թվականի ընթացքում Հայաստանի Հանրապետության զինված ուժերում զինծառայողների, կրկին ձեր ուշադրությունն եմ հրավիրում, ծառայության հետ կապված հանգամանքներում արձանագրվել է 27 զինծառայողի մահվան դեպք։ Հիշեցնեմ, 23 թվականին թիվը կրկնապատիկ էր՝ 54-ը։ Զինվորական կենտրոնական դատախազության պետական շահերի պաշտպանության բաժնի և կայազորների զինվորական դատախազությունների կողմից 24 թվականին իրականացված ուսումնասիրություններով արձանագրված պետությանը պատճառված վնասի չափը կազմել է 5 միլիարդ 677 միլիոն 550 հազար դրամ։ 23 թվականին 5 միլիարդ 62 միլիոն 243 հազար դրամ։ Դատախազական ներգործության միջոցների կիրառման արդյունքում 24 թվականին վերականգնվել է 11 միլիոն 310 հազար դոլարին համարժեք 4 միլիարդ 462 միլիոն 706 հազար դրամ։ Հիշեցնեմ, 2023 թվականին վերականգնվել էր դրա ընդամենը կեսը՝ 2 միլիարդ 482 միլիոն 453 հազար դրամ։ Գլխավոր դատախազությունը պետական և համայնքային շահերի պաշտպանության հայց հարուցելու բացառիկ լիազորության շրջանակում 2024 թվականին շարունակել է ուսումնասիրությունները և պետական շահերի պաշտպանության հարցադրումներով կատարել 435 ուսումնասիրություն, հայտնաբերել 328 իրավախախտում։ Ուսումնասիրությունները ընդգրկել են պետական և համայնքային գույքի պահպանության, օտարման իրավաչափության, հողային օրենսդրության պահանջների պահպանման, տարածքային կառավարման և տեղական ինքնակառավարման ու քաղաքաշինության ոլորտները։